Բարև բոլորին, ես ասեցի չէ, որ Լաբուբուի տեղեկությունը կհանեմ։ Ուղղակի, չգիտեմ, ասացի ժամը 2-ին կհանեմ, իսկ հիմա փոխեցի որոշումս, հեռախոսի տոկոսը քիչ ա, որ էս տեղեկությունն անեմ, Անաբելինն է, Թոմունը մի քիչ հետո կանեմ, որտեւ հեռախոսս 9% է։ Սկսեցի կարդալ։ Լաբուբուն ունի շատ վախեցնող և անհամար տեսք, որը առաջին հայացքից է կարող է անհանգստացնել։ Նրա աչքերը, դեմքի արտահայտությունները և ընդհանուր կերպարը հաճախ մռայլ ու չար են երևում, ինչի պատճառով նա չի ստեղծում ապահով կամ ջերմ զգացողություն։ Լաբուբուն շատ երեխաների մոտ առաջացնում է վախ, անհանգստություն կամ վատ երազներ։ Նրա կերպարը կապված է մութ ու բացասական պատմությունների հետ, որոնք երեխաների համար օգտակար չեն։ Լաբուբուն չի սովորեցնում բարություն, ընկերություն, օգնություն կամ լավ վարք, հակառակը, հաճախ ներկայացնում է որպես վնասակար կամ չար կերպար։ Նրա շուրջ ստեղծված պատմությունները լի են տխուր, սարսափելի կամ անհանգիստ թեմաներով, ինչը կարող է վատ ազդել երեխայի մտածողության ու տրամադրության վրա։ Լաբուբուն չունի դրական օրինակ լինելու հատկանիշ, չի ոգեշնչում լավ արարքներ կամ ուրախություններ կամ ուրախության։ Նրա տեսքը կարող է առաջացնել լարվածություն ու ներքին անհարմարություն։ Որոշ երեխաների Լաբուբուից հետո դառնում են ավելի վախկոտ կամ անհանգիստ։ Լաբուբուն հաճախ կապվում է մութ երևակայությունների հետ, որոնք երեխայի համար առողջ չեն։ Նա չի տալիս խաղաղություն կամ ապահովություն զգացում և ընդհանուր առմամբ Լաբուբուն թողնում է բացասական ազդեցություն թե զգացմունքներ, թե տրամադրություն, թե երևակայության վրա։ Ես էս կարդալով կասեմ, որ չգիտեմ, կարող է դրա համար Լաբուբուն լավ եղնի, բայց իմ համար կյանքում ես որ առաջին տեսա, ուզում էի Լաբուբուի ծառայեի, բայց փոխեցի որոշումս, որտեւ ես լսեցի, թե ոնց ա Անժելիկան ասում, որ Լաբուբուն չար ա, եկել ա Լյուսիֆերից, Լյուսիֆերի սիրած թևիկներ ա, ու ես էլ չեմ սիրում Լաբուբու, որովհետև էդ իրոքից սենց չարի տեսք ունի, նույնիսկ էս էն մարդն ա ասում, ով երևի 10-ի գումարած 10 չգիտի ինչ անում։ Չգիտեմ, ուզում եմ ասեմ, որ Լաբուբուն շատ վատ ա, եթե առնում եք, խորհուրդ կտամ ոչ, եթե իմանում եք էս պատմությունը, ոչ թե ուրիշի տվեք, այլ ուղղակի թափեք, կապ չունի ձեր փողը էս ա, էն ա, իսկի կարող ա ձեր փողը քիչ եղնի, մենակ Լաբուբուին հերիքի դուք Լաբուբու առեք, բայց կարաք դրա փոխարեն ինչ ուզեք առեք, բայց Լաբուբու вообще չառեք։ Ես չէ, զզվում եմ Լաբուբուից ավոր։ Вообще, տենց խորհուրդ չեմ տա Լաբուբու առեք, որովհետև հեսա դուք լսեցիք իրա պատմությունը։ Կստացի, էս հեռախոսս տոկոս վերցրի ու Անաբելի մասին էլ պատմեմ։ Ասեմ, որ այս տեղեկությունը ChatGPT-ից պետք ա ասեի, համարում ChatGPT-ից։ Հա, մի հատ բան ասեմ, ինքը ինձ ասում է կարմիր սրտիկ, չգիտես խի։ Բայց Google-ից էլ եմ հանում տեղեկություններ։ В общем, այսօր էսքանը չէր մնաք, այսօր էսքանը չէ, որտեվ կարող է ես էլի վիդեո գցեմ բացի Անաբելի վիդեոյից, մեկ էլ էս վիդեոյից։ В общем, տենց էլի։ Пока-пока բոլորիդ։